Այո, հանդիպումը չկայաց հավաստեցությամբ, որովհետև պարզապես հանդիպել եւ զրուցել դե արդյունավետ չի։ Բայց պետք է օրինակ հանդիպի Նիկոլ Փաշինյանի հետ, ինչ է կարծում։ Տեսեք, այս պայմանավորվածություններ գուցե լինեն, ինչ կլինի այդ հանդիպումից։ Ես կարծում եմ, որ պայմանավորվածության մասին ինչ որ խոսակցությունները կամ, չգիտեմ, այդ ասեկոսները, որոնք տարածվում են, իրենք տարածվում են, ես պատկերացնում եմ ուն կողմից եւ իրենց հիմնական նպատակը խեղաթուրել եւ կրկին անգամ խաբել մարդկանց։ Կրկնեմ պարոն Ծառուկյանի ամենակարևորագույն թեզը։ Բարգավաճ Հայաստան կուսակցության պարոն Ծառուկյանի մեջ ոչ մի բան չի փոխվել սկզբունքորեն ֆունդամենտի մեջ։ Այո, իշխանությունները պետք է հեռանան, Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա եւ պետք է շուտ ապույտ կազմակերպվի արտահերտ ընտրություններ։ Շատ բարդ մի վարքյան, կարելի է վերջացնեմ, կարելի է վերջացնեմ հարգելիներս։ Եվ շատ պարզ պատճառով, քանզի օրեցօր իրավիճակը մենք տեսնում ենք գնալով բարձանում է, օրեցօր իրավիճակը վատանում է, օրեցօր մենք իրականում ահավոր բոլոր առումներով, թե տնտեսական, թե քաղաքական, թե դիվանագիտական, այսօր մենք գտնվում ենք արտաքին գործերի նախարարության մոտ, բոլոր առումներով մենք տանում ենք իրականում շատ ծանր կորուստներ, եւ ժամ առաջ պետք է իշխանությունը հեռանա, եւ ժամ առաջ պետք է կազմակերպվեն արտահերտ ընտրությունները։ Պարոն Հակոբյան, նախագահը այսօր հանդիպելու է Լուսավոր Հայաստանի եւ իմ քայլի խմբակցության ղեկավարների հետ, Բարգավաճ Հայաստանին առաջարկ եղել է արդյոք պատրաստ է հանդիպել նախագահի հետ։ Երեք արդեն հստակ հայտարարել ենք, նոր ես ասացի, որ հանդիպումը պետք է լինի բովանդակային, եթե հանդիպման ընթացքում պարզապես պետք է նստեն եւ քննարկեն ստեղծված իրավիճակը, ապա մենք բոլորս էլ հասկանում ենք, որ ստեղծված իրավիճակը շատ ծանր է, եւ բնավ քննարկել հենց իրավիճակը քննարկելու համար, կոպիտ ասած խոսելու համար, ես ոչ մի դեպքում ոչ մեկին չեմ ակնարկում, պարզապես սա դիրքորոշում է։ Դա արդյունավետ չէ, պետք է հստակ հասկանալ, թե ինչի մասին է խոսքը, կետ առ կետ, պունկտ առ պունկտ։ Այդ պարագայում ինչու ոչ արդյունավետությունը յուրաքանչյուր հանդիպան հասկանալի կլինի։ Գուցե համաձայնեք այդ հանդիպմանը եւ ձեր օրակարգը ներկայացնեք ոչ միայն իրավիճակը քննարկել։ Մենք արդեն ներկայացրել ենք մեր օրակարգը Նիկոլ Փաշինյանի եւ իշխանության հրաժարական եւ արտահերտ ընտրություններ։ Նկատի ունեմ այնուամենայնիվ Նիկոլ Փաշինյանը կառավարության որևէ անդամ հրաժարական չեն տալիս։ Հիմա ընդդիմության քայլերը, որոնք պետք է լինեն, այսպիսի ակցիաներ անելով հնարավոր է հասնել այդ հրաժարականին։ Ես մեկ անգամ ասել եմ եւ եւս մեկ անգամ կկրկնեմ, բոլոր իրավական եւ համանրության կողմից, հա, բոլոր քայլերը հնարավոր եւ անհնար իրենք օգտագործվել են, օգտագործվում են եւ օգտագործվելու են։ Իշխանությունը պետք է հասկանա եւ կարծում եմ, ուզի թե չուզի, ինքը դա կհասկանա եւ կհասկանա, հավատացնում եմ ձեզ։ Դե թույլ տվեք չմանրամասնեմ, էլ ինքը կարելի է կներեք։ Եվ իշխանության հրաժարականը անխուսափելի է, դա իմ անձնական համուզմունքն է, ես համուզված եմ դրանում, կրկնում եմ, սա իմ սուբյեկտիվ կարծիքն է, որովհետև ուրիշ տարբերակ պարզապես այն զարգացումները, որոնք այսօր տեղի են ունենում, այդ զարգացումները դեպի հասկանալի հանգուցալուծման տանելու տարբերակ չկա։ Ասում եք, մենք այսօր ունենք մի իրավիճակ, երբ որ հասարակության բոլոր շերտերը, սկսած հոգևորականներից, կաթողիկոսների հայտարարությունից, ինտելիգենցիայից, բոլոր շերտերից, գենշտաբի հայտարարությունը վերցնենք որպես օրինակ, հա, կորպուսի հրամանատարների հայտարարությունը, ինքը ակնհայտ ցույց է տալիս, որ այսօր իշխանությունը որքան էլ փորձի ձևացնի, որ ինքը վերահսկում է ծեր իրավիճակը կամ ինքը կառավարում է երկիրը, դա մեղմ ասած այնքան էլ ճիշտ չէ։ Եվ այս կրիզիսը ինքը գնալով օրեցօր ավելի համ խորանում է, իսկ խորանալը ինչի է բերում, խորանալը բերում է ռադիկալիզման, խորանալը բերում է ավելի տարանջատման հասարակության, խորանալը բերում է այդ տխրահարճակ եւ տխմար թեզի, այդ սևեր սպիտակներ, չգիտեմ, տարբեր այդ թեզերի ավելի խորացմանը, իսկ դա իրականում ահավոր մեծ վտանգ է Հայաստանի Հանրապետության գոյության համար։ Տեսեք, այսօր ասելով ամսի 15-ից Ադրբեջանը եւ Թուրքիան կրկին լայնածավալ զորավարժություններ են անցկացնում, ընդ որում իրենք չեն էլ թաքցնում, որ այդ զորավարժությունները անցկացնում են
Այո, նախապատրաստական ինչ-որ բաներ են իրենք անում։ Ճիշտ է, դրա մասին բացահայտ չեն ասում, բայց կներեք, նույն Ալիևը կամ Էրդողանը, Էրդողանը պարադի ժամանակ Էնվեր Փաշային է անվանում լուսահոգի, Ալիևն էլ ամեն օր մատնանշում է այն սուտ, շինցու, հիմար թեզերը, օրինակ, որ Զանգեզուրը պատմական ադրբեջանական հող է, Կովկասյան թաթարները Զանգեզուրը անվանում են պատմական հող, հա, Ադրբեջանի, կամ Երևանն է նույնիսկ հայտարարում ադրբեջանական, սա հավատացնում եմ ձեզ այն ազդակներն են, որոնք մեզ բոլորիս պետք է ստիպեն, որ ինչքան հնարավոր է և որքան հնարավոր է շուտ այս իրավիճակը հանգուցալուծվի, ուրիշ տարբերակ չկա, այսօր վտանգների մակարդակը ինքը աճում է ոչ թե օրեցօր, ժամ առ ժամ, և ուրիշ տարբերակ չկա, պարզապես չկա։ Պարոն Աբովյան, երեք արտգործ նախարարը հարցազրույցում հայտարարել էր, որ Հայաստանում ռազմական հեղաշրջման փորձ չի արվել, այնինչ Նիկոլ Փաշինյանը ռազմական հեղաշրջում էր դավորակում, արդյոք տարօրինակ չէ ձեզ համար, որ այս կարգի իրարամերժ հայտարարություններ են գալիս։ Արդեն ոչ, տարօրինակ չէ, որովհետև իշխանության Նիկոլ Փաշինյանի հայտարարությունների ինքնահերքման կամ անընդհատ այդ հերքման և անհասկանալի, անտրամաբանական հայտարարությունների շարքը այնքան լայն է, որ ես նույնիսկ չեմ ուզում սևորվեմ այս կամ այն հայտարարության վրա։ Այո, ցարտգորս նախարարն է հերքում, այո, երբ որ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ հեղաշրջում է կամ չկա, այդ ամպագորգոր հայտարարությունը, մեկ էլ հետո գնում է նույն գլխավոր շտաբ և այնտեղ հանդիպում է նույն այդ գեներալիտետի հետ, ում ինքը մեղադրում էր փաստացի ռազմական հեղաշրջման մեջ, դա աբսուրդ է, ինչ ասեմ, աբսուրդոկրատիայի ոչ տրամաբանական և ոչ հասկանալի այդ բոլոր ելևէջներն են, նույնիսկ ես կոչ եմ անում ոչ մեկին նույնիսկ մի փորձեք վերլուծել, չեք հասկանա մեկը։ Պարոն Աբովյան, Գագիկ Սարգսյանը հայտնում է, որ կողմ է շուտափույթ արտահերտ ընտրություններին, արդյոք սրանով չի շեղվում հայերենի քրթության շարժման օրակարգին։ Գագիկ Ծառուկյանը հայտարարում է, որ այն իրավիճակը, հորդորում եմ եւս մեկ անգամ նայել հարցազրույցը, այն իրավիճակը, որը ստեղծվել է երկրում, ինքը այլևս հապաղելու կամ դանդաղելու իրավունք մենք չունենք, եւ վերահաստատել է, որ իր դիրքորոշումը, որը ամփոփող է, որ իշխանությունները պետք է տան հրաժարական և պետք է լինեն արտահերտ, ինչքան հնարավոր է շուտ ընտրություններ, և այդ ընտրությունների արդյունքում նոր ձևավորված իշխանությունները պետք է աշխատեն և անեն ամեն ինչ, որ երկիրը հանեն այս ճգնաժամից, իսկ իշխանությունը ձևավորում է ժողովուրդը, և այստեղ բնավ ավելացնելու բան չկա, և պետք չէ ինչ-որ ենթատեքստեր մանգալ, չգիտեմ, սենց ելևէջներ մանգալ, շատ հստակ է, շատ պարզ է և շատ հասկանալի, իշխանությունը հրաժարական է տալիս, և շտաբ միանգամից արտահերտ ընտրություններ են ասացել։ Եվ վարչապետի հետ հանդիպումից ԲՀԿ-ի կա որևէ հստակություն, և արդյոք ԲՀԿ-ն որևէ նախապայմաններ ունի առաջադրելու այդ հանդիպումը։ Տեսեք, արդեն իսկ բոլոր հիմնական տեսլականը հնչեցված է, որ պետք է իշխանությունը տա հրաժարական և պետք է լինեն արտահերտ ընտրություններ։ Ոչ ավել, ոչ պակաս, ես առայժմ ոչ մի բան չեմ կարող ձեզ ասել, որովհետև շատ հստակ է, պարզ, հասկանալի, և կրկին անգամ կոչ եմ անում ոչ մեկին նույնիսկ չփորձել փնտրել ենթատեքստեր, չփորձել ինչ-որ, գիտեք, խեղաթուրել, ինչ-որ պտտացնել, չի ստացվում, որովհետև շատ պարզ է, շատ մի հատ լավ արտահայտություն կա, որքան էլ մենք, մեր դուրը չգա, բայց երկուսը գումարած երկու, հավասարը չորս, որքան էլ ոմանց դուրը չգա, ելքը հետևյալն է, իշխանության, հրաժարական և արտահերտ ընտրություն։